Ժողովրդական խաղաղություն բոլորին։ Սիրո փոխանցում եմ եկեղեցուց բարևները ձեզ բոլորին։ Աստված օրհնի։ Ձեր Աստված իմ սրտից դրել է խոսալու մի կարճ ծննդոց 41-րդ գլխում տեղի ունեցած իրավիճակի մասին։ Ժամանակի պատճառով չեմ ուզում չարաշահել ձեր համբերությունը սերը։ Ընդամենը մի կարճ համար ուզում եմ կարդալ ու կանցնենք առաջ։ Աստված ստեղծել է մի միջոց, որովհետև մենք կարողանանք այդ միջոցով դիմակայել մեր երկրավոր պրոբլեմներին, դժվարություններին։ 41-րդ գլխում ծնել Աստված իր զորավոր մարդու Հովսեփի միջոցով բացահայտում է մի կարևորություն, որ մեր կյանքի մեջ կա եւ առատություն, եւ սով։ Եվ Աստված տվել է մեզ հնարավորություն եւ միջոց, թե մենք ինչպես օգտագործենք մեր առատությունը ընդդեմ մեր սովի։ Յուրաքանչյուր ոգևորի կյանքում կա սով կոչվածը։ Դա պարտադիր հացի սով կարող է չլինել։ Մենք ունենք շատ սովեր, մեկ ունի ազատության սով, մյուսը ազատագրման սով, մյուսը ներման սով, մյուսը բարեկամի սով, հարազատի սով, մտերիմ մի սով, մեկ հետ կիսվելու սով։ Միևնույն է, որից է մի բան մի սով կա մեր կյանքի մեջ, որ մենք ապրում ենք այս երկրի վրա։ Եվ Աստված է մեր ստեղծել է միջոց, որովհետև մենք կարողանանք այդ սովին դիմակայել։ Եվ ինչ է իրականում սովը մեր կյանքի մեջ։ Փարավոնը ասելներ երազ էր տեսնում 41-րդ գլխի մեջ, եւ նա տեսնում էր սկզբում 7 պարարտ կովեր, եւ նա տեսնում էր 7 նիհար կովեր։ Եվ տեսնում էր, որ այդ նիհար կովերը ուտում են 7 պարարտ կովերին։ Դրանից հետո նա տեսնում էր 7 լեցուն հասկեր եւ 7 նիհար հասկեր, եւ այդ դատարկ նիհար հասկերը գոլ էին տալիս 7 լիքը հասկերին։ Եվ նա արթնանալով ասելներ հարցեր տալիս, կանչում էր իր ամբողջ մոգերին եւ խնդրում էր, որպեսզի նրանք մեկնաբանեին երազը։ Նա պահանջում էր, որպեսզի մոգերը կատարեն մի գերագույն բան, նրանք պետք է ասեն եւ երազը, եւ մեկնությունը։ Նա ասում էր, որ ես ձեզ պետք է չհայտնեմ իմ երազը, որ դուք դրա վրա չմտածեք, այլ ես ձեզ պետք է ձեզանից պետք է պահանջեմ, որպեսզի դուք հայտնեք եւ երազը, եւ մեկնությունը։ Եմ են կարտում ենք սեններ, որ նրանք ասում են, որ այն ինչ դու պահանջել ես, դա անհնարին է, որից մի մարդ երկրագնդի վրա դա չի կարող անել, քո պահանջածը փառավոր անհնարին է։ Գիտեք սերներ, մենք մեր կյանքի մեջ էլ շատ անգամներ տեսնում ենք տեսիլքներ կամ երազներ, եւ մենք տեսնելով այդ տեսիլքները եւ երազները սկսում ենք ինչ անել, մեկնաբանել այնպես, ինչպես մենք ենք հասկանում, չէ՞։ Ձին մուրազ է սերնե թեզը։ Մենք այս ձևով ենք սկսում փորձել ինչ անել, մեկնաբանել մեր երազները։ Ինչ տեսանք, տատս ասում էր, որ պատարական ընկավ տունը կնիկ մարդ է գալու, հա։ Ու այդ ոչով սկսում ենք ինչ անել, թարգմանել։ Եվ փարավոնի մոտ եղած նույն մոգերը առաջնորդում են նույն պրինցիպներով։ Բայց փարավոն պահանջեց, որսի նրանք ասեն եւ երազը, եւ նրա մեկնությունը։ Գիտես, իմաստուն բան է, երբ դու տեսնում ես տեսիլ, երազ կամ հայտնություն, ու դու չես մեկնաբանում այն, ինչպես դու ես հասկանում, այլ ուզում ես, որ սա քո տեսածը մեկնաբանի Աստծուց ընտրված մի մարդ, որի մեջ Աստված դրել է այդ շնորհքը։ Եվ փարավոն իր կյանքի մեջ մաներ գալիս այսպիսի մի մարդու, ով կկարողանա, ով կկարողանա ասել ինձ երազը եւ նրա մեկնությունը։ Եվ մենք տեսնում ենք սերներ, որ թագավորի առաջ, փարավոնի առաջ կամ ես մեկ եւ ասես գիտես փարավոն, տարիներ առաջ, երբ ես գտնում եմ բանտի մեջ, կար մեկը Հովսեփանունով, որ նա կարողացավ ինչ անել, պատմել ու մեկնել իմ տեսած երազը, կանչի նրան եւ նա քեզ կմեկնաբանի։ Եվ գրված է, որ նա եկավ եւ մի խոսք կար, որ իմաստուն բարմունք ունեցավ նա, կանգնեց թագավորի առաջ, դու գիտեք այդ պատմությունը երևի ամբեկը, եւ ասաց, որ Աստված քեզ այս երազներն է տվել։ Եվ հետո ինչ արեց, երազը մեկնաբանեց։ Դա գրված է 41-րդ գլուխ 32-րդ համարի մեջ։
Նասում է երազը երկու անգամ փարավունին կրկվելու պատճառը այս է, որ այս բան Աստծո մեջ հաստատվեցավ եւ Աստված չտո պիտի անել այն։ Ուստի իմատո փարավոն անճարը իմաստուն մարդ գտնե եւ Զանիկա Եգիպտոսի երկրի վրա կանգնեցնե։ Եվ նա ասում էր, որ այնինչ որ քեզ Աստված ցույց է տվել, որ գալու են 7 առատության տարիները, որից հետո գալու են նաեւ 7 զովի տարիները։ Եվ ասում էր թակավորը թողնի իմաստուն մարդ գտնի եւ դնի իր իշխանության մեջ։ Շարունակության մեջ ասում էր, թող փարավոնը այսպես ընե, որսի առատության ժամանակ ինչ անեն, վեր քավակեն շտեմարանների մեջ աբել ամբարեն, որսի սովի ժամանակ կարողանան դիմակայել։ Գիտեք սերներ, փարավոն հավատաց աճեր, բայց նա իմաստուն մարդ էր։ Շատ ավելի իմաստուն, քան այսօր շատ հավատացել։ Մեր կյանքի մեջ միշտ լինում են առատություններ եւ սովեր։ Ձեզ է չէ՞ եթե դուք գալիս եք կամ ապաշխարում եք կամ պաշտամունք եք գալիս, նոր արթնանում եք, ձեր կյանքը լիքն է, լեցուն է, լցված է, զորավոր է, ոչ մի բանի պրոբլեմ չունեք, աղոթում եք, սերը տեղն է, հավատքը տեղն է, ամեն բան առատությամբ տրված է, քարոզում եք, վկայում եք, ուրիշներին եք տալիս ձեր ունեցածը։ Եվ հանկարծ արթնանում եք մի օր եւ տեսնում եք, որ ինչ կա, ձեր կյանքի մեջ սկսել է ինչ գործել, սովը գործել։ Աղոթելը չի գալիս, երկելը չի գալիս, պաշտամունքի հավես չունես գնալու ու նման պրոբլեմներ։ Սրանք կյանք են սրաններ, որ Աստված ստեղծել է մեր կյանքի մեջ, առատությունը եւ սովը։ Սրանք անխուսափելի մաս են, որի միջով մենք պետք է անցնենք։ Բոլոր մարդիկ իրանց հերթին եւ ունեցել են ընկած վիճակ եւ ունեցել են բարձրացած վիճակ։ Բոլոր սուրբերը իրանք ապրել են եւ սովի մեջ եւ ապրել են առատության մեջ։ Բայց Սեր Աստված մարդկանց իր հոգու հայտնությամբ սովորեցնում է, թե ինչպես մենք կարողանանք առատության ժամանակ պաշար կուտակել, որպեսզի սովի ժամանակ մենք սովամաչ լինենք։ Եվ նա ասում էր, որ թող դնի մի իմաստուն մարդ և նա այս գործողությունը կատարի։ Տեսեք սերներ, ով սեպի կյանքը, ով էր Հովսեփը, ով էր Հովսեփը, նա սիրված ազնվորություն էր, բայց ինչ եղավ, հանկարծ մի օր նա հայտնվեց որտեղ, գերության մեջ, որտեղ էր նա, գերության մեջ, հետո որտեղ էր, բանտի մեջ, և ընդամենը մի քանի ժամ հետո որտեղ էր նա հայտնվում, փարավոնի թագավորի առաջին, և ընդամենը մի քանի րոպե հետո նա որտեղ էր հայտնվում, որպես Եգիպտոսի իշխան։ Ինչ էր տեղի ունեցել, ինչպես էր կարողացել Հովսեփը դիմակայել սովի ժամանակ, եւ ինչպես ինչպիսի միջոց է Աստված այսօր մեզ տալիս, որ ուզում ենք դիմակայենք այս սովի ժամանակ։ Հիշիր մի կարևոր բան սերներ, Աստված ուզում է մեզ օրեոր առաջ տանել իր փառքի մեջ, օրեոր շինել եւ օրեոր ավելի նոր շնորհքով լցնել մեր կյանքը։ Բայց դրա համար Աստված ուզում է, որ մենք սկզբից անցնեն սովը, գիտենանք ինչը չունենալը եւ կարողանան դիմակայել այդ իրավիճակների մեջ։ Եվ մենք կարդում ենք սերներ 14-րդ համարի մեջ, նույն գլխի 14-րդ համարն ենք կարդում, գրված է, որ փարավոն մարդ հրկեց, կանչեց Հովսեփը, եւ շուտով նրան բանտից հանեցին, նա հազիվեցավ, իր անդերսները փոխեց եւ փարավոնին եկավ։ Կամի համակարգ, որ Աստված օգտագործում է տիեզերքի մեջ ամեն բաները պահելու համար, դա հավասարակշռության օրենքն է, որ ամեն բան հավասարակշռության սկզբունքով է պահպանվում։ Գիտեք նշարը ինչ է, կշեռը ինչ է։ Կշեռը հավասարակշռության համար է դրված։ Եվ Աստված իր սկզբունքներով ամբողջ երկինք, ամբողջ երկիրը, ամեն բան տիեզերքը պահում է հավասարակշռության շնորհքով ու օրենքով, սկզբունքով։ Եվ Աստված նաև մեր մեջ, մեր ոգևոր կյանքում ստեղծել է միջոց, որով մենք կարող ենք ինչ անել, հավասարակշռված պահել մեր ոգևոր վիճակը։ Այսինքն, երբ մենք փառքի մեջ ենք, հաջողության մեջ ենք, երբ մենք շնորհքի մեջ ենք, առատության մեջ ենք, մենք դրանով չենք փառավորվում, մենք դրանով չենք բարձրանում, մենք չենք վայելում, մենք մեր ամբողջ ունեցածը չենք ծախսում դրա վրա։ Ու երբ որ սովը գա, մենք հայտնվենք որտեղ, սովի մեջ։ Սերներ, երբ Հովսեփը գտնվում էր բանտի մեջ, նա կարողանում է իր կյանքը
հավերժության մեջ, որն է այդ հավասարակշռությունը, մենք արդարով ենք այդ խոսքերը ասելներ, մենք տեսնում ենք, որ երբ նա բարձունքի մեջ էր, նա եղբայրներին ասում էր, գիտեք, ես մի երազ տեսա, որն է այդ երազը, որ արեն լուսին ու 12 աստղեր ինչ են անում, խոնարհվում են իմ առաջ, նա դա ասում էր ասելներ, բայց նա գիտեր, գիտեր թե դա ինչ է նշանակում, եւ գիտեք հետաքրքիրը որն է ասելներ, որ նա իր եղբայրներին չէ պահանջում, խոնարհվեք իմ առաջ, որտեղ սա հայտնությունն է եւ աստվածում է, որ սիրում հայտնվեք իմ առաջ, նա ասում էր ինչ փառք տամ Աստծուն եւ կարողանամ Աստծուն հավատարիմ մնալ, ասում է ասելներ պատմության մեջ, որ Սողոմոն թագավորը մի մատանի է ունեցել եւ այդ մատանի մեջ մի գիր է գրված եղել, վրա մի գիր է գրված եղել, ասում է, երբ Սողոմոնը շատ տխուր է եղել, նայել է այդ գրին եւ տխրությունն անցել է, ասում է, որ Սողոմոնը երբ որ շատ ուրախ է եղել, ցնծության մեջ է եղել, նայել է այդ գրին եւ հանդարտվել է, ասում է, գիտեք այդ գրի վրա ինչ է գրված եղել, այդ մատանու վրա գրված է, սա է կանցնում, գիտես սիրելիս, այսօր ինձ եւ քո կյանքի մեջ գոյացած սովը դա միշտ չի որ սովը եղել, եթե դու այսօր ընկածես հիշիր, դու միշտ ընկած չես եղել, եթե դու այսօր բարձր ես հիշիր, դու միշտ բարձրում չես եղել, սա շատ կարևոր նախապայման էր, որ կար Հովսեփի կյանքի մեջ, եթե նա գտնվում էր բանտի մեջ, նա ինչ էր անում, նա չէր բողոքում Աստծուն, Տեր, ինչի համար եմ ես բանտի մեջ, գերության մեջ, հիշում եք սելներ, Հոբ 10-րդ գլուխ 25-րդ համարը, հիշում եք Հոբի կյանքի մեջ ինչ էր տեղի ունեցել, երբ մենք կարդում ենք առաջի գլխի մեջ, մենք տեսնում ենք, թե ինչպիսի պատիժներ էր գալիս Հոբի կյանքի մեջ, եւ մենք տեսնում ենք 21-րդ համարի մեջ Հոբ ասում էր, Տեր տվավ, Տեր առավ, օրինյալ լինի Տիրոջ անունը, սա հենց հավասարակշռության օրենքը եւ սկզբունքն էր, որ Հոբը բերել էր իր կյանքի մեջ, նա փառք էր տալիս Աստծուն եւ գոյության առատության մեջ էր, հիշում եք, իրավորդիները ուտում ու խմում էին, գրված է Հոբի իրանց համար, զոհ էր մատուցանում Տիրոջը եւ գոյություն էր այդում, ասում էր, մի գուցե երեխաներս, որոնց մի մեղ գործած լինեն Տիրոջ առաջին, եւ Հոբի երեխեքը չկային, ունեցվածքը չկար, Հոբի ինչ էր ասում, փառք Տիրոջը, Տերը տվավ, Տերը տարավ, եւ Հովսեփ գտնում էր բանտի մեջ, նա ասում էր, փառք Տիրոջը, եւ համոզված են, տեսնում են մենք Հովսեփի կյանքը, եւ նա կանգնեց Փարավոնի դիմաց, եւ Փարավոնը ասեց, լսել եմ, դա գրված է 11-րդ համարի մեջ, որ դու կարող ես երազներ մեկնել, դու շատ հզոր մի մարդ ես, գրված է Փարավոնին, Հովսեփ ասեց, ոչ թե ես, այլ Աստված Փարավոնին պիտի տա նվաստավոր պատասխան, ամեն, տեսեք Հովսեփի սկզբունքը ինչի մեջ էր սերվել, նա հասկացել էր, որ այն շնորհքը, որ ինքը ունի, դա իրենից չի, այն ումն է, Աստծո շնորհքն է, եւ նա ասում էր, գիտես, ես չէ որ բարձրանալու եմ քո առաջին, այլ Աստծո շնորհքն է բարձրանալու մեր մեջ, ամեն, հիշիր սիրելիս, հիշիր, որ հնարավոր է մի օր դու լինես աղքատության մեջ, բանտի մեջ, մի օր լինես Փարավոնի առաջին, եւ հնարավոր է մի օր դու լինես թագավոր, օծված, ուրախ տապանակի առաջ Փարող Դավիթ, եւ հաջորդ քայլում լինեսով սկացող տարապանքի մեջ Դավիթ, հիշիր սիրելիս, Աստված ստեղծել է մի այս միջոցը, որ մենք կարողանանք մեր հոգեոր կյանքը բալանսի բերել, կարողանանք մեր հոգեոր կյանքը միշտ պահել հավասարակշռության մեջ, եթե այսօր ցավ կա, պրոբլեմ, դժվարություն կա քո կյանքի մեջ, մի սկա սրանով սիրելիս, գոյաց իր Աստծուց, հիշիր, որ սովը մի միջոց է, որ քեզ Տեր ավելի բարձրացնի, եթե դու այսօր բարձրում ես, մի ցնցա, մի վերևից նայիր մարդկանց, հիշի, որ Աստված ուղարկելու է քո կյանքի մեջ սով, եւ դու նորից գլուխդ խոնարհել ես այդ քրոջ կամիտի եղբոր առաջին, հիշիր, Աստված ստեղծել է հավասարության, հավասարակշռության սկզբում, նա ստեղծել է սա, որսի մենք ապրենք հավասարակշռված կյանքով, կարողանանք ամեն բանի մեջ տեսնել ինչը Տիրոջ ձեռքը,
հիշում եք դուք Հովսեփի կյանքը։ Եվ եղբայրներին նա հայտնեց, ասեց, գիտեք, ես Հովսեփն եմ, 46-րդ գլխի մեջ գրված է, նա ասեց, ոչ թե դուք ինձ Եգիպտոս ուղարկեցիք, այլ Աստված ինձ ձեր առջևից Եգիպտոս ուղարկեց, որպեսզի ձեր կյանքը պահպանվեր։ Տեսնում եք, սիրելիներ, ով էր տառապանքի պատճառը։ Հովսեփ չտեսավ իր եղբայրներին տառապանքի պատճառը, նա տեսավ Աստծո գերագույն նպատակը, տեսավ, սիրելիներ։ Այսօր Աստված ուզում է, որպեսզի դու կարողանաս ճանաչել Աստծո կամքը քո կյանքի մեջ։ Եթե տխուր ես, էլի գո ասի Աստծուց, եթե շատ ուրախ ես, էլի գո ասի Աստծուց, կարողացի տեսնել, որ առանց Աստծո կամքի ոչինչ իր գիրատելի չի ունենում, սիրելիս, այն արդյունքը, որ տվել Աստված քեզ, ու դա դու այսօր վատնում ես ավել բաների վրա, կան մարդիկ, սիրելիներ, հանդիպում ենք շատ մարդկանց, երևի ձեր քաղաքում է շատերը կամ մեր մեջ են եղել շատ շատերը, որոնք երկու պարը սկսել են քարոզել ու ասել են, գիտես, դու հովիվ կարող ես լինել, ես էլ կարող եմ հովիվ լինել, ես առնում եմ ժողովուրդը, գնում եմ առանցին հովություն անեմ, և նրանք մի օր հայտնվելու են սովի մեջ, և նրանք չունեն էլ պաշարել սովի ժամանակ կանգնելու, եղել են մարդիկ, որոնք սովի մեջ կոտրվում ու ունում են, ասել են չունեն մենք իրավիճակը, ինչն է պատճառը, որ դու ես առատությունը ճիշտ չես օգտագործում, որ Աստված քեզ տվել է։ Մենք այսօր ունենք հնարավորություն, սիրելիներ, ամենագերագույն հնարավորությունը սա նա է, որ մենք այսօր ազատ այս վայրում քարոզում ենք Աստծո խոսքը, որ դու այսօր ազատ նստած ես, լսում ես, սա գերագույն շնորհք է Աստծուց տված, Աստված ուզում է, որ դու սա գնահատես քո կյանքի մեջ, որտեղ մենք սպասում ենք եկեղեցու շատ մեծ հալածանքի ու նեղության։ Եթե այսօր ես խաղության մեջ, դու դժվարանում ես գալ Աստծուն, Աստծուն փառք տալու, ինչ կանես, երբ բաղում այսօր սկսեմ հալածանքներ քո կյանքի մեջ։ Այսօր երկրներ կան, որտեղ քրիստոնյաները սպանվում են, գիտեք, որտեղ մայրերին զրկում են իրանց մայրական իրավունքներից, երեխեքին ձեռքերից առնում ու որբանոց են տալիս, նրա պատճառը, որ նրանք քրիստոնյա են, Հիսուսին են ընտրում։ Այսօր մարդկանց զրկում են իրանց ամբողջ ունեցվածքից, որ իրանք քրիստոնյա են դառնում, բայց գիտեք, զարմանալու մի բան կա, ես մի քանի ընտանիքի վկայություն ուզում եմ պատմել։ Թուրքիայում այցելում ենք Թուրքիայում այսօր կա թուրքական եկեղեցի, որոնք քրիստոսին են դառել, Թուրքիան մի երկիր է, որ օրենք ունի, իրանց անձնագրերի մեջ դրված է իրանց դավանանքը, գրվում է իրանց դավանանքը, և դավանափոխության համար իրանց անձնագրերի մեջ խփվում է կանաչ գույնի պեչատ, և այդ պեչատը, սերներ, զրկում է մարդկանց բոլոր իրանց սեպականության իրավունքներից, իրանք ոչինչ չունեն, ամեն բան պետությունը վերցնում է իրանց ձեռքից։ Կնոջս հետ այցելեցինք եկեղեցին, եղբայրներիս մեկը խնդրեց, ասեց, խնդրում եմ, մեր տուն այցելություն կատարենք։ Ելանք, եկանք այդ եղբոր տուն, պատասխանատու եղբայր ասեց, որ այդ եղբայրը շատ հարուստ ազնվորություն է եղել, մինչև Հիսուսին դառնալը, ունեցել է 46 խանութ և 16 տրիկոտաժի ցեխ, և Հայաստանի շատ երկու նշանավոր մարդիկ, որոնք այսօր ղեկավարում են այդ տրիկոտաժի ցեխը, հենց կապված են Իրանից, և ամեն շաբաթ ես ձեզ ասեմ, դուք գիտեցեք, 64 ֆուր կամազ աֆրանկ էին կուբարկել միայն Հայաստան, ունեցել է սեպականի յախտա, ունեցել է տուն, որի արժեքը գնահատվել է 1.360.000 դոլար, բայց Հիսուսին հավատալով, սիրելիներ, եղբայր ասեց, որ ինքը զրկվել ես ամեն բաներից, թուրք էին, ազգությամբ թուրք են, ես խոսում եմ թուրքերի մասին, ազգությամբ թուրք են, և կնոջս հետ այցելեցին, ճանապարհին ասեց, գիտեք, եղբայր, մենք մի քիչ նեղության մեջ ենք, ես ներողություն եմ խնդրում, դեռ որ գնում ենք, իմացան Հայաստանից եմ, ասին սուրբ է եկել, ես էլ ինձ ենքան զգացու սերները, բայց որ մտա իրանց եկեղեցի, զգացի, որ տեղ ես չեմ ապաշխարի, 40 տարի է։ Այցելեցինք, ասես մենք պատվալային հարկում ենք ապրում, իջանք ներքև պատվալային հարկ, ու ես ցնցված մնացել, գետին էր հողի վրա, իր երեխեքն էին, իր երկուքինն էին, և 14 երեխաներ,
նույնիսկ աթոր չկար, որի վրա նստեին։ Եթե բոլորը իրասպիտակ սարոշկեն գցած գետնին ու ասես խնդրում եմ նստեք։ Շաներ ես ցած բացեի։ Գինահաց էր պատրաստել, բրնձից պլան էր պատրաստել, բերեց։ Ասես խնդրում եմ ես անհարմարությունների համար ներեք, որտև գումար չունենք, ասեց մեր եկեղեցու քուրերից մեկը պարտ ունի, ես իմ երկու տղաների հետ մի շաբաթից ավել կաշկայ ենք քշում կայարանից, վեշեր ենք տեղափոխում, այդ գումարը տալիս ենք այդ քրոջը, որպեսզի ինքը իր պարտ կմարի։ Դուք գիտեք հետաքրքիր որն էր, որ նայեցի կնոջս, կնոջը շահասկերից արցունք էր գնում, ես էլ էի լաց լինում, չէի կարող խոսալ, շրթունքները ձիգ սխմել էի։ Նայեցի մի կնոջ դեմքին, այդ կինը ժպտում էր, մյուս կնոջը նայեցի ժպտում էր, երեխաները ժպտում էր, ես եղբայրս ժպտում էր, ասես գիտես 46 տարի ամեն բան ինչի ձգտել իմ սիրտում ունեցելը, բայց չեմ ունեցել Հիսուսին։ Ասեց ես ուրջ ես Հիսուսին եմ գտել, և ինձ ոչինչ պետք չի։ Այդ դեպքից հետո սերներ ամիսից ավել անցել էր, ես ու կինս չեն կարողանում իմի գալ, եկան քույրանոց, ծնկենք եկե հույրանոցի մեջ ու ձելով լաց ընկերը, ձելով աղաղակելով, ասում Տեր Աստված ողորմիրիդ, հանկարծ մի բան պակաս է լինում մեր կյանքի մեջ, մենք սկսում ենք ինչ անել, բողոքել, հանկարծ մեր երեխան մի բան է ուզում, որ մենք չենք կարող առնել, մենք սկսում ենք աղաղակել, մենք սկսում ենք փոխզիչումների գնալ աշխարհի հետ, անիրավության հետ, կաշարտան, որ նպաստան ավել փող առնենք, չգիտեմ ինչեր անենք, որսի հանկարծ մեր տանկերակուրը կամ չգիտեմ ինչի չպակասի, բայց մարդիկ, որոնք կարող են ամեն բան Հիսուսյան մարդողնել և իրաց կյանքի մեջ լինի նույն ուրախությունը և խաղաղությունը, սրան մարդիկ են, որոնց Սուրբ Հոգին սովորեցնում է ինչ անել, իրաց կյանքը պահել հավասարակշռության մեջ։ 2007 թվականին սերներ, այդ երկրի մեջ մեծ աղ է տեղի ունեցավ, մեկ հովի և երկու ծառայողների, Ուգուր, Թիլման և Նեժատի անձնավորություններին եկեղեցում տանջամանելով սպանեցին։ Ուգուր ուներ 11 երեխա, Թիլման ուներ 6 երեխա, Նեժատին ուներ 3-ին 24 երեխա։ 4 ժամից ավել 11 երիտասարդ տանջել են, ամեն մեկի մարմնի վրայի դանակի հարվածները ենքան են եղել, որ էքսպերտիզը չի կարողացել հաշվել, թե ինչքան են եղել, և վերջում 3-ի գլուխն էլ կտրել են։ Բայց այսօր սերներ, այդ ընտանիքները, իրանց կանայք և իրանց երեխաները եկեղեցում են, իրանք չեն դատարել Հիսուսին պաշտելուց, իրանք չեն ողոպում, ես շուրջ 2 տարուց ավել է, երևի եթե ոչ ամեն ամիս, երևի ամիս ու կեսը կամ 2 ամիսը գիտեն եղբայրները, գնում եմ Թուրքիա, ամեն անգամ այցելում եմ, ես մի անգամ, նույնիսկ անգամ խոսացել եմ, ասում եմ, ինչով կարող եմ օգնել, ասում եմ եղբայր, մենք օգնության կարիք չունենք, մենք ունենք մի բանի կարիք, ասու խոսքը դուր մեզ, որ մեր սրտերը խաղաղության լցվի։ Դեպքից հետո սերներ, Վոլգոգրադից մեր եղբայրը, Վալոզիա եղբայրը, որը մեր Պավել ախպորուհի բանդը նստած եղել, իրար ճանաչում են, իր ընտանիքով տեղափոխվավ և սկսեց հովություն արել այդ եկեղեցում։ Եվ 2009 թվականին Վալոզիա եղբայրը իր տղու հետ, նոր ես դա պատմում եմ, գնում են եկեղեցի առավոտ շուտ աղոթքի կաններու համար, երկու երիտասարդներ ներս են մտնում, դուրը փակում են,
եւ սկսում եմ կապել իղբորը երկու եւ հորը եւ տղային կապելատորից եւ սկսում եմ նորից տանջումը անել։ Իղբոր աչքերը առաջին սկսում են որդուն անտամահատել, ակաժներն են կտրում, մատներն են կտրում։ Հետո վիզը կտրում են, գլուխը կտրում են, տնում են իղբոր ծնկների վրա։ Եվ վերջում է տանջոմը անելով նույն ձևով սպանում են Վալոդյա իղբորը։ Եվ բռնվելով սերներ, այդ երկու երիտասարդները կանգնում են դատարանի առաջ։ Մուսուլմանական երկիրը օրենք ունի։ Այդ երկրում դուժողի մայրը կամ կինը ինչ որ պահանջում է դատարանից, դատավորը պարտավոր է 70%-ով լիարժեք կատարի այդ կնոջ խնդրանքը։ Եվ գործը արձակրվում են, նրանք իրենց ազգի համար համարում են հերոսներ, որոնք դավանափող շների են սպանել։ Եվ երբ որ մեղադրողը կանգնում է, պահանջում է երկու երիտասարդների ծմա բանտարկություն, դատավորը խոսք ուղում է կնոջը, մորը, մեր եղբոր Սվետլանա կնոջը, եւ ասում է, ինչ ես դու պահանջում դատարանից։ Ես չգիտեմ, գիտեք թե չէ, մինչև այսօր էլ մուսուլմանական երկրներում, Իրաքում, Իրանում, Թուրքիայում, Արաբիայում, բոլոր տեղերում մահապատի ժողովի մեջ է։ Եվ եթե պահանջեն մահապատիշ, այդ մահապատիշը տեղի կունենա։ Եվ քուրը վեր կենալով դատարանի մեջ ասում է քար լռություններ, ասում է հայացքը բարձրացրեց, աչքերին արցում կար, եւ նա ասում է դատարանից պահանջեց ներել եւ դատարանից բաց թողնել երիտասարդը։ Եվ ասում է, որ ամբողջ դատարանը ցնցված է։ Նույնիսկ քույրը պատմեց, իր քույրը պատմեց, ասում է, որ դատավորը իր նստաստեղից վեր կացավ։ Ես չգիտեմ, գիտեք թե չէ, կանայք մուսուլմանական երկրներում արժեք չեն ներկայացնում, իրանք չեն համարվում մարդահաշի, իրանք համարում են ուղղակի գույք, իրանք առնում են, իրանք վաճառում են։ Մինչև այսօր էլ Իզմիրի վերևում կա կանանց շուկա, որտեղ մարդիկ վաճառում, առնում են։ Իսկ եթե նույնիսկ աղջիկ ես գնում, դու պետք է փող վճարես, որ այդ աղջիկան առնես։ Այդ օրենքը մինչև այսօր իրական է եւ գործում է։ Եվ ասում է դատավոր իրան նստած տեղից վեր կացավ, ասում է մոտեցավ այս քույրիկին, գլուխը ասում է կախեց ու ասեց, ես խոնարհվում եմ ձեր առաջ։ Ինչ կանենք մենք, ես ես հարցին ձեմ տվել, ուսում եմ, որ դու քեզ հարց տաս։ Կոկնուշը քայրվում սպանողին ինչ կանես։ Ես գիտեմ, որ դուք ասես, թող օրենքը ինչ որ հասնում է դա էլ անի։ Ես ճշտամտություն չունեմ, բայց թող օրենքով ինչ որ հասնում է անի։ Բայց ես քուրը պահանջում են ներել։ Եվ ես երկու երիտասարդներին ասել եմ, դատապարտում են ընդամենը 4 տարվա ազատազրկման։ Նոր տարուց առաջ ներ Երբ որ այցելեցինք այդ եկեղեցին, եկեղեցին ասեց, եղ պարասեց, մենք աղոտ ենք անում իրանց համար։ Բանտում նստած ասեց այդ երկու երիտասարդի համար աղոտ ենք անում։ Եվ ասեց, մենք որոշել ենք, որ ամսու 6-ին Քրիստոսի ծնունդի օրը մենք ծոմով պետք է աղոտ կանենք այդ երկու երիտասարդների համար։ Եվ գիտեք, մի ամիս առաջ էր, որ զանգեց եղբայրը, սպասավոր խոսացինք, ասեց, եղբայր, աչքը լույս եմ ուզում քեզ տալ, ասեց, ինչ եղել, ասեց, ընդամենը մեկ շաբաթ առաջ, անցած շաբաթ, պաշտամունքի ասում է, ժամանակ, 34 հոգի մարդ մտավ դահլիճ, եւ ասում է, իրանք եկան, ընկան երեսի վրա, ասում է, լաց են լինում, ասում են, մենք խնդրում ենք, որ դու մեզ ներես, որ դուք մեզ ներեք ու ներեք, եւ ասում է, գիտեք ովքեր են, ասում եմ, ով են եղբայր, ասում է, երկու երիտասարդների ընտանիքներն են։ Այսօր սիրներ, մի 10-15 առաջ էր երևի, երբ զրուցեցի եղբայր, ասեց, եղբայր, ուզում եմ աշխարհ լուսանք քեզ տալ, ասի, ինչ եղել, ասեց, երկու ընտանիքներն են, ջրով մկրտվել են սուր բոկով և դարձել են եկեղեցու անդամ, երկու երիտասարդները բանտում նստած, խնդրել են իրան ծնողների, որպեսզի իրանց փոխանցեն նոր կտակարանը, որպեսզի բանտում իրան կարդան տիրոջ խոսքը։
ինչ իրավիճակի մեջ դու կհայտնվես։ Եվ ինչպես կնայես այդ իրավիճակին։ Կնայես արդյոք Հովսեփին նման։ Կնայես արդյոք Հոբին նման։ Թե կնայես Շիդեմուն նման։ Ես մի քրոջ անդպասել եմ, ես այդ վկայությունը պատմել եմ, բայց իղբար հիշեցրես, որ ձեր մոտ չեմ պատմել, խնդրես որսի պատմեմ։ 14 տարեկան Գուլիա անունը քույր էր, որին ես հանդիպեցի պաշտամունքի ընթացքում և նա պատմեց իր վկայությունը։ Սովորում է բժշկականում, թաղապետի աղջիկ է, շատ հարուստ, մեծ հարուստի աղջիկ։ Եվ այդ գերմանական կլինիկան պրակտիկա գնալու ժամանակ իրան վկայում են Հիսուսի մասին, պատմում են ու նա ընդունում է Հիսուսին։ Մի քանի պաշտամուններ գնալուց գաղտնի, գնալուց հետո գաղտնի են հավաքում ընդ, ասպես ազատություն չկա, որ նստեք ու Հիսուսին լսեք։ Գաղտնի պաշտամուններ գնալուց հետո մկրտվում է Սուրբ Հոգով և հաստատվում է տիրոջ մեջ։ Մի քանի ամիս հետո իր հայրը իմանում է, որ աղջիկը քրիստոնյա է դարը։ Եվ գիտեք, ասում է, այնպես էր ծեծել, որ 4 օր կոմայի մեջ վերակենտանացում աղջիկը պարկած էր մնացել։ Ամսից ավել պահանջվել է, մինչև այդ աղջիկը կարգավորվել է, կազդուրվել է և տուն է եկել։ Տուն գալուց հետո էր, ասում է, հերմիս ծեծում էր, անարգում էր և ասում էր, ես քեզ ժամանակ կտամ, որ դու ուղղվես, որ քո կյանքը ուղղես, եթե ոչ ես քեզ կսպանեմ։ Եվ ասում է, որ մի օր էլ հավաքել էր իրաստան, այդ իրան ցելի, ասում է, մեծամեծներին, հարուստներին, կանչում է աղջկան և ասում է, դու պետք է որոշում կայացնես, կամ դու մնալու ես մերը, որի համար ես խոստանում եմ քեզ, կատարել քո ամեն ցանկությունը։ Ցույց է տալիս մի քարտ և ասում է, սրա մեջ $1,000,000 գումար կա, եթե դու հրաժարվես, ես սա պատրաստում եմ քեզ նվիրելու, ցանկացած տունը, որի վրա կդնես քո մատը, դա կլինի քոնը, ցանկացած մեքենա, ինչ դու կուզես, ես կյանքում կառնեմ, մենակ այդ անպատվությունը վերցրում էր վրայից, մի դարիր քրիստոնյա, մնա մուսուլման մեր։ Եվ ասում է, աղջիկը նայում է ծնողին ու ասում է, գիտես, հայր, ես չեմ կարող ուրանալ մեկին, որ ինձ համար է եկել աշխարհ, գիտես, չեմ կարող ուրանալ մեկին, որ ինձ համար ծեծվել է, թքվել է, նախատվել է, չեմ կարող ուրանալ մեկին, որ ինձ համար խաչվել ու մեռել է, ես չեմ կարող ուրանալ։ Ասում է, հերը ծեծում է, ասում է, որ ես քեզ խայտառակ պետք է անեմ, հարձակվում է վրան և մայրը լաց լինելով կանգնում է մեջտեղ, բրիտվել, լեզվին, տալիս է աղջկան, հրում կցում է բանիկ, ասում է, երակներդ կտրիր, գոնես անպատվությունը մեր կյանքի մեջ չլինի։ Եվ այդ քորը պատմում է, ասում է, լացով ընկա բանի առաջ, ասում է, նայի վերև ասի Հիսուս, դու ինձ համար ալացվել ես, ես քո համար եմ ալացվում, դու ինձ համար ծեծվել ես, ես քո համար եմ ծեծվում, դու ինձ համար մեռել ես, ես էլ քեզ համար եմ մեռում։ Ասում է, տարա լեզվին, որպսի երակների սկսեմ, ասում է, ձայն առատ, շրջվա, ասում է, տեսա մեկին, որ վարնի պերանին նստած էր։ Ասում է, նայց ու ասեց, գիտես Գուլի, երբ որ ես քեզ համար մեռնում էի, անարգվում էի, տանչվում էի, խաչվում էի, ես իմ երակները չկտրեցի։ Ասում է, ընկավ լեզվին ձեռքիցս, և ասում է, ներիր ու ներիր, դուրս է գալիս ու ասում է, արայն ինչ ուզում ես, ես տուն ունեմ թերթի մեջ տպագրված նկարներ, թուրքական թերթի մեջ, և գիտեք, հայրը ամբողջությամբ մերկացնում է իր 14 տարեկան աղջկան, ձեռքերը թելով կապում է հետևը, որպեսզի չկարողանա իր անմոտանքը ծածկել, և մի հաստ ժնջիլ, կովի ժնջիլ, անցնելով իր վիզը, իրա սեպական աղջկան դուրս է քաշում փողոց։ Եվ մարդկանց ասում եք, վարվեք այնպես, ինչպես դուք ուզում եք, որտեղ ինքը դավանափոխշում։ Մենք այսօր բազում ենք, ասում ենք, եղբայր հալածան կանդանիքիս մեջ, ինչ հալածան։ Ամուսինս հայրն է, ասում եմ, մի գնա հայրը։ Եղբայր ջան, պրոբլեմ կա, չեմ կարող գալ պաշտամունքին։ Ինչ է եղել, մայրը չի թողնում, որ գան պաշտամունքին։ Երևի դուք շատ մեծ նեղության մեջ եք։ Եվ գիտեք,
Մարդիկ սկսում են թկել այդ աղջիկա վրա։ Սկսում են կտրել մարմինը։ Հայոյ է արվածել։ Եվ փողոցից փողոց այդ աղջիկան տանում է հայրը։ Երեք ժամից ավել նա փողոցներով իր աղջիկան ման է բերում։ Հերոստատեսությունը նկարում է, թերթերը նկարում են, լրագրողները նկարում են, մարդիկ տեսնում են։ Եվ ինքը շատ լավ էր անցում, որ այդ անարգանքը իր վրա էր սպերծվում։ Եվ մի ոսկերիչ մեծ արուս մարդ կանգնած իր խանդի դուր ու մոտենում է այդ մարդուն և ասում է. «Վաճառի իր աղջկան, ես կառնեմ»։ Եվ նա ասում է 100 լիրա։ Ես գիտեմ, եթե Թուրքիայի հեշտացող գնացող կամ մեջնետ գիտենակ, դա մոտավորապես 80 դոլարի կարգի գումար է։ Ես զարմացած ես մարդը ասում է, ինչի համար այդ կան գումար, ասում է, դա տամ բոլային, որպսի մոլեն ես անարգանքը իմ վրիցս վերցնի սրտի։ Դալիս այդ գումարը ես հարուստը բերում է ես աղջկան իրատում։ Պատրում են, որսի լովացնեն, մաքրեն, շտապոնություն են կանչում, վերկեն են կարում, կերակրում են, հանգստացնում են, և առավոտյան ես աղջկան կանչում ասում են, «Գիտես ինչի համար եմ ես քեզ առել»։ Դե ասում են, «Գիտել եմ, առել ես, որ քո սեպականությունը լինեմ»։ Ասում են, «Ոչ, դրա համար չեմ առել»։ Ասում են, «Ես մի քանի փողոց քեզ հետ գալիս եմ նայում եք քո դեմքին»։ Նրանք քեզ թկում են, անարգում են, ծաղրում են, բայց ասում են, «Ես նայեցի քո դեմքին և տեսա, որ քո դեմքին խաղաղություն ու շփիթ կար»։ Ուզում եմ դրա պատճառը իմանալ։ Ասա ինձ, ինչի համար էիր դու շփտում։ Եվ ասում է, «Գիտես, երբ որ ինձ դուրս հանեցին այդ անարգանքի մեջ, շատ դժվար էր», ասում է, «գլուխս կախ էի գցել ու խնդրում էի, որ Աստված օգնի ինձ»։ Բայց ասում է, «Տեսա հանկարծ, որ երկինքը բացվավ»։ Ասում է, «Երկնքի միջից մի հզոր ձեռք, ցած կախված»։ Ու ասեց, «Մի վախեցիր»։ Եվ ասում է, «Ամեն անգամ, որ ինձ հարվածում են, թքում են կամ նախատում են»։ Ասում է, «Ձեռը բացվում է, անգին քարեր լսվում իմ վրա, դրա համար ես ժպտում»։ Ես հարուստ ասում եմ, «Գնա, ես քեզ ազատման թուղթ եմ տալիս»։ Ունեն նման օրենք ես ուրիշ, գրում է թղթի վրա, որ ես ես ինչ ես ինչանս, հանդիսանալով սրա սեփականատերը ազատ եմ արձակում, գնա ազատ ես, դու ուր որ ուզում ես»։ Եվ նա գալիս է եկեղեցի այդ աղջիկը։ Հաջորդ օր ես մարդ փնտրում է այդ աղջիկը։ Գալիս է եկեղեցի, գտնում ու տանում է իր տուն։ Եվ ասում է, «Մի վախեցի, ես քեզ վնասելու համար չեմ բերել»։ Դու այսօր պետք է օգնես ինձ, որպեսզի ես էլ գտնեմ այդ ուրախությունը իմ կյանքում»։ Եվ նրան աղոթքի են կանգնում սերներ։ Ասում է, որ ընդամենը 4 ժամ էր անցել, որ աղոթում ենք, հիրոց սուրբոգին լցվեց այդ տան մեջ, լցվեց այդ հարուստի մեջ, իր կնոջ մեջ, երեխեքի մեջ։ Եվ գիտեք, անցան տարիները, անցած տարի սերներ, այդ նույն եղբայրը իր աղջկան հարց տարավ այդ աղջկան։ Եվ դեկտեմբերի 28-ին պաշտամունքի ժամանակ, այս տարվա դեկտեմբերի 28-ին, եղբայրը ասում է, որ դուրը բացվավ, ասում է, այդ աղջկա հայրը, լաց լինելով, վազելով, ասում է, կա, ընկավ աղջկա ոտքերը գրկեց ու ասեց, «Խնդրում եմ, ներիր ինձ»։ Եվ գիտեք, արդեն 2 ամսից ավել է ազնվությունը եկեղեցի աճում։ Գիտեք, սիրելիներ, պետք է կարողանաս կանգնել։ Այս առատությունը, որ Աստված քեզ տվել է, նստած ես տակ դահլիճի մեջ, եղբայրները տարիքով ավելի շատ նեղություններ են տեսել, դուք դա չեք տեսել, ես երեխա եմ եղել, հիշում եմ։ Գիտեք, սա շնորհք առատություն է, որ քեզ տված։ Այս խաղաղության տարիները Աստված տվել է ինձ ու քեզ, որպեսզի տաճարի շինարարությունը կատարվի։ Օգտագործիր դա ճիշտ։ Օգտագործիր դու դա ճիշտ։ Կգան նորից այդ նեղության ժամանակները։ Ինչպես ես դու դիմակ այելու։ Ինչպես կկանգնես սառույցի վրա պաշտամունք անցկացնելու։ Ես հիշում եմ, երեխայում եղել, Ջորժ եղբայրները ավելի լավ կհիշեն։ Գառնի գնում ենք ձմեռով պաշտամունք անցկացնելու, ձան վրա կանգնած։
Դահլիճն է ցուրտ, տրանսպորտի փող չունեն, հիշում եմ ես եղբայրներն էլ գիշեր, գյուղից գյուղ ամեն չորեքշաբթի օր 17 կիլոմետր, ոտքով մենք գնում ենք, քարոզում ենք, 17 էլ հետ էինք գալիս. Այսօր մենք ավտոբուսով չեն գնում, մեքենաներով են գնում, բայց չեն գնահատում այս առատությունը, որ Աստված տվել է մեզ. Հիշիր սիրելիս, կան այսօր մարդիկ, որոնք տառապում ու տանջվում են. Բայց դու այսօր հանգիստ նստած ես, մի պարապտեղ օգտագործիր Աստծո տված ես շնորհքը, այս առատության 7 տարիները, որ քո դաշտի մեջ կբերեն, առատ դերք, մի ցտնիր այստեղ ու այնտեղ, աշխատիր ճիշտ օգտագործել ու քեզ համար պաշար հավաքել, յուղ հավաքիր քո մեջ, որ վաղը մի օր ձեն տան քեզ, փեսան գալիս է, վառես քո լապտերը ու դուրս գա քո փեսային դիմավորը. Աստված օրհնի ձեզ ամեն կամ ընկալում է։